Ողջույն հարգել հետևորդներ, կրկին ես եմ եթերում և բնականաբար սպորտով։ Խոսել եմ սպորտից, ներկայացնել եմ մեր լեգենդներին և այսօրվա իմ հյուրը լեգենդար Խորեն Հովանիսյանն է։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, ես շնորհակալ եմ իմ հյուրը լինելու համար։ Հիշեցնեմ մեր հեռուստատիտողներին, որ դուք բարձրակարգ տեխնիկային տիրապետող, կիսապաշտպան, միջազգային կարգի սպորտի վարպետ, վաստակավոր մարզիչ և մեր պարծանք սպորտսմենն եք, ով ժամանակ է գտել և հյուրընկալել է մեզ։ Նախ, ուզեմ գանք ավելի արմատներից, ինչպես ստացվեց, որ որոշեցիք այնուհանդերձ ընտրել ֆուտբոլը և որ տարիքում դա եղավ։ Առաջերտին, բարև ձեզ, բարի երեկո։ Ինչ վերաբերում է, ոնց ընտրեցի ֆուտբոլը, գիտեք ինչ կա, երևի 7-8 տարեկանում, այն ժամանակ մի քիչ ուրիշ էր, դու ատական մարզվում էին մեր բակում, մարզ չտեսավ և ինձ հրավիրեց, ու տենց շարունակվեց իմ առաջին քայլերը, Սարիբեկյան Աշոտը։ Իդեք, Սարիբեկյան Աշոտ ասացիք, ես ուզում եմ ձեզ մի պատմություն պատմել, քիչ առաջ նկարահանման գալուց, տաքսուվարորդին պատմում է, որ հյուրս լինելու է լեգենդար Խորեն Հովանիսյանը, այնպիսի մի ուրախությամբ արձագանքեց, ասեց Սարիբեկյան Աշոտը եղել է Խորեն Հովանիսյանի մարզիչը, և ես փոքր էի, վարորդն էր պատմում, որ ով տեսել էր ձեզ, ինչպես եք հավաքվում, խոսում և այլն, այնքան հետաքրքիր էր զուգատիպությունը և հիշողությունը վարորդի կապված ձեր թիմի, ձեր թիմային աշխատանքների հետ։ Գուցե մի քիչ դուք էլ պատմեք, հիշեք, չոր ամեն դեպքում տարիներ էին, որը մեզ ապրեցրել էին ֆուտբոլով, որը ցավոք հիմա չկա և որին մենք կանրադառնանք անշուշտ։ Չէ, դա ֆուտբոլը մենք կանրադառնանք, խնդիր չկա, ուղղակի առաջին մարզումները սկսվեց, ասեցի 7-8 տարեկանից, ու նրանց հետո շարունակվեց, կամաց-կամաց, ես Հայաստանի հավաքականը ինձ ընտրեց, այդ պահ արդեն 16 տարեկան էի և Հայաստանի հավաքականի անդամ, ու տենց շարունակվեց։ Շարունակվեց, այնուհետև Սովետական Միության հավաքականում պատանների մեջ եղա 16-17 տարեկանում, դրանից հետո Արարատ թիմ ինձ հրավիրեց, վերցրեց Արարատ թիմ, որը մինչև 86 թվականը ես մնացի Արարատ թիմում։ Այ, ինչով է պայմանավորված, որ մեր լավ մարզիկները ոչ միայն ֆուտբոլի բնագավառում, այնուհանդերձ վերջում որոշում են գնալ երկրից, ինչու՞, ինչու՞ չեն մնում և ծաղկեցնում, զարգացնում մեր սպորտը առհասարակ։ Այսինքն ժամանակաշրջանները, եթե վերցնենք, կոմունիստական տարիները, մենք իրավունք չունենք գնալ որևիցե մեկտեղ աշխատելու, այսինքն ամեն մի մասնակցություն, բոլորի համար միջև, ես ասեմ, 91 երևի թիվ 90 թվականներ արդեն ամեն ինչ փակ էր, 92 թվականից հետո, որ արդեն բոլորը առանձնացակ բացվեց, ու բոլորն էլ պարզ բանացեք, դու մենք գնալ դուրսը խաղալ, լավ ակումներում խաղալ, լավ թիմերում խաղալ, որը այսօր հնարավորությունը տրված մեր ֆուտբոլիստներին։ Ունակ ես էլ եմ կողմ, ասենք մեր լավ ֆուտբոլիստները, որ գնան ասենք, թե դուրսը լավ ակումներում խաղան ու գան Հայաստանի հավաքականում խաղան։ Գան, ամեն դեպքում գան։ Ամեն դեպքում դա պետք է Հայաստանի հավաքականում դու խաղաս, որ ակում դու ուզում ես գնա։ Այո, ճիշտ է, այնտեղ գումարային խնդիրներ կա, բան կա, բայց բոլոր լավ սպորտսմենները սա ձգտում են դուրս խաղալ։ Գումարի հետ կապված։ Հա, գումարի հետ կապված, գումարի հենց գումարի հետ կապված։ Տեսեք, մենք այս պահին չունենք Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ։ Դուք որպես մեծ խոսք ունեցող մարդ, ում եք տեսնում։ Ճիշտ է, հարցին շատ հաճախ տալիս են, մանավանդ վերջերս, գիտեք, ահավոր դժվարը մարզիչ ընտրելը։ Ու բոլորն էլ ցանկություն ունեն մարզիչ աշխատելու։ Առաջերտին մարզիչը պետք է, եթե վերցնում ենք, նա պարտավորություն է վերցնում, ասենք թե 2 տարի պայմանագիր է կապում, թե ինչ ձևով ելույթ կունենա հավաքականը, թե խնդիր է դրվում իրենց առաջ։ Իսկ այսօր մարզիչներում ասում ես, ուզում ենք, ասում է, հա, գալիս եմ, ես կնեմ, խնդիր չկա, մենք էլ փաստը ցույց են տալիս, որ վերջում ուսումանի չենք հասնում։ Տեսեք, հարցը նա դուք բերեցիք իմ երկրորդ հարցին,
Ավարտվեց Խոակի կապարոսկու պաշտոնավարման ժամանակ, այդ դուք ինչպես եք գնահատում նրա աշխատանքը? Գիտեք, այսքան աշխատանքը սկզբնական շրջանում շատ հաջող ստացվեց, լավ աշխատում էին, առաջի քայլերը շատ լավ էր, բայց եկանք հասանք այն մակարդակի, որ արդեն մենք մի խումբ, ասենք, անցանք բարձրագույն, ասենք, մենք C խումբում էինք մասնակցում, բարձրացանք B խումբ, այդտեղ նոր երևաց, որ մեր հավականը պատրաստ չի այդ հավականների հետ խաղալուն։ Այո։ Ունես որ կապարոսի ես չեմ ուզում իրան մեղադրեմ, ուղղակի մենք մեր կայունությունը, ասենքան մեր խաղը, մեր բանը, իրանք ավելի մեզանից ուժեղ էին։ Այո։ Դրա համար իրա խաղը իրա… Բայց ինչու՞ն էր խնդիրը, դեպքում ինչու՞ չէր մարզվում թիմը այն աստիճան, որպեսզի կարողանար B խմբում հանդես։ Չէ, գիտեք ինչ, դա հիմա պատկերացրեք, մենք մի խմբից բարձրանում ենք մի խումբ, բայց մեր խումբը, մեր խաղացողները, այսինքն ես իմ կարծիքն եմ ասում, մենք այդպես էլ պատրաստ չենք այդ խմբում մասնակցելու համար, այսինքն հաջողության հասնելու համար, իսկ մենք մի խումբ ցածր, մենք հնարավորություն ունենք, ոնց որ հաղթեցինք։ Հիմա ոնց որ եկանք նորից ներքևից, նույնտեղից նորից կսկսենք։ Ես կուզենամ մենք լավ ֆուտբոլիստներ ունենանք, ես կողմ եմ լավ մեր ֆուտբոլիստները գնան լավ ակումբներում խաղան, որ կարողանանք Հայաստանի փորձ դուրս խաղալ մակարդակը, ասեմ ունենանք Հենոնա խաղում, այնտեղ մի քանի օքի որ մենք ունենանք լուրջ ակումբներում խաղացողներ, մենք լավ հաջողություններ կունենանք։ Իսկ արդարացված եք համարում այդքան մեծ հոնարար տալ մեր նախկին մարզիչին, արդարացվեց, արդյոք մենք պատրաստ էինք։ Եթե գիտեք, դա գիտեք ինչ կա, գումարը մնում է գումար, ես չեմ խառնում այդ գումարների հետ, մենք պետք է անենք մարզիչներ բերենք, որ ասենք այդ գումարին համապատասխանի ֆուտբոլի թիմը, հասկանում եք, մենք այդ խաղացողների համար, էլի, հավտովեցինք իրան այդ գումարը, բայց… Արդյոք, այդ իմ հարցը… Այսքան ուզում եք ավելի ուժեղ մարզիչ բերեք, այսքան իմ կարծիքն եմ, ասեմ, որ մենք այդ հաջողությանը չենք հասնի։ Չենք հասնի։ Չենք հասնի, ես… Տեխնիկայա պետք, այո… Ցավոք սրտի ես տենց եմ տեսնում, մենք հլը շատ պետք աշխատենք, որ տեսնենք… Ինչով պայմանավորված։ Նու մեր խաղացողներով պայմանավորված, օրինակ ես մի հատ օրինակ վերեմ, այսօրվա վիճակով ասենք հիմա վրացիներն էին չէ խաղում, մենք մի խմբում էինք խաղում, հիմա այսօրվա վիճակով վրացիները ոնց որ մի մակարդակ բարձրացան, լավ ֆուտբոլիստներ ունեն, լավ ֆուտբոլ են, հիմա իրանց մոտ լավ մարզիչ բերես, իրանք լավ առաջ կգնան, ասենքան թիմի մանից է կախված, հասկանում եք։ Գիտեք, ինձ մոտ միշտ հարց է ծագում, որ մենք մեր ազգային տեսակով ավելի առանձին ենք հանդես գալիս, հաջողություններին հասնում ենք առանձին մրցաձևերով, բոքս, ծանրամարտ եւ այլն եւ այլն, բայց երբ գալիս է խոսքը թիմային աշխատանքին, մենք կաղում ենք, սա հայի տեսակին է բնորոշ, թե պարզապես ստացվում է այդպես։ Չէ, ես չի ասի, ինչի՞ անում, ուղղակի չգիտեմ այդ որ ասում ենք։ Մենք թիմային ոչ մի սպորտաձև չունենք, որը հաղթանակներ կունենք։ Ցավոք սրտի ես հիմա ոնց ասեմ, ես կարող ֆուտբոլի համար ասեմ, որ հլը մենք այդ վիճակին չենք, էլի, օրինակ վերցնեն կոմունիստական տարիներին, չէ՞, որ արդա թիմը եղավ, ի՞նչ հաջողություններ ունենք, ասենք, ապացույց չի, որ մենք թիմային խաղերով կարող ենք լավ նպատակներ հաջողություններ որտեղ ես այսօր եմ ասում, ասենք մի կետից անցնում ես մյուս կետը, ուրեմն դու պետք է պահպանես այդ կոնը, հասկանում եք, հետ չնանջես, գնանք մի քայլ առաջ, երկու քայլ հետ, դա ուրեմն չէ, այտենց է ստացվել, փաստորեն մեզ մոտ։ Պարոն Վանսյան, մոտ 3 տարի առաջ դուք հիմնեցիք Անի ֆուտբոլային ակումբը, որը այժմ կարծես թե դադարի մեջ է, խոսենք այդ մասին, ինչու՞… Խնդրեմ, խոսենք։ Որովհետև տարբեր ասեկոստներ պտտվեցին, թե ակումբը փակվել է, ակումբը չի կարողանում ֆուտբոլային այս անարդար իրավիճակին դիմակայել, հա, ինչ-որ սկանդալային պատմություններ եւ այլն… Չէ, մենք այդ սկանդալային պատմության մեջ չենք ընկել, ուղղակի գիտեք ինչ, եթե մի հատ թիմ ես ուզում պահել, ասենք որևէս է մի մարդ ուզում իր թիմը ունենալ, ուրեմն ինքը անպայման պետք է իր, ասենք, խաղալ մարզադաշտը, իր, ասենք, պատանիների երեխաների թիմեր պետք է ունենա, ուղղակի մենք ստեղծեցինք մի թիմ, որը չուներ ոչինչ, ոչ մարզադաշտ ուներ, ոչ պատանիների թիմ ուներ, դրա համար ես մտածեցի, որ անպայման միջև ես
Այսինքն սառեցված է հիմա վիճակը, ինքը գործում է, ուղղակի սառեցված վիճակը։ Հիմա մյուս տարվանից, այսինքն իմ ֆուտբոլի դպրոցը բացվում է, որը մենք կունենանք եւ պատանիներ, ես մտադիր եմ նորից էլի մեր ակումբը նորից էլի զարգացնենք, ասում եք, միջև դա չլինի։ Պատկերացնում եք ամեն անգամ էլի գումարային վճարների մասին, եթե գնալու ես մարզումների փողը պետք է տաս, մարզադաշտի փողը պետք է տաս, ոնց ասեմ, խաղերի հսկայական է դիմանա, եթե դու քո սեփականը չունես։ Իսկ պետական աջակցություն։ Ու պետական աջակցություն հիմա այնտեղ հասկացողություն չկա։ Ֆուտբոլի ֆեդերացիան։ Ֆուտբոլի ֆեդերացիան ինքը միայն հավաքականների հետ է։ Ինչպես եք տեսնում հանգուցալուծումը խնդրի, ինչպես եք պատկերացնում։ Հիմա ամեն ակում դա սեփականություն են դարել, արդեն դա պետականորեն ոչինչ չկա։ Ուրեմն ինքդ քեզ պետք է սպոնսորներ Երևանի միջոցով, դու քեզ կարողանալ հավանաս էլի։ Առաջտանել։ Պես, պես, դու ինչքան շատ գումար ունեք, այն լավ ֆուտբոլիստներ կբերես։ Ոնց որ արտասահմանում ենք, ացել ենք այդ ձևին մենք։ Ոչի աշխատանքն է կա։ Հա, դա ուրիշ ձև չկա մեզ մոտ։ Որովհետեւ գիտեք, ամեն դեպքում դուք պիտի լինեք անպայման ներդրող, ներդնող, որովհետեւ գուցե շատ բան եմ ասում, բայց ֆուտբոլի ճակատագիրը ինչ-որ չափով նաև ձեր ուսերին է, ֆուտբոլի զարգացման։ Չէ՞ որ մենք ունենք ձեզ լեգենդ, բայց մենք այսօր ունենք Անի ակում, որը սառեցված է։ Դե դա ես ասեցի, դա սառեցված է ինչ պայմաններում, եթե գումար չունես, անարդար է, ընդունեք, որ անարդար է։ Ոմանք չանենք, սենց է մեր ֆուտբոլային կարևորությունը։ Ֆուտբոլի ֆեդերացիայի ընտրությունների ժամանակ դուք առաջադրել էիք ձեր թեկնածությունը, բայց փոխեցիք որոշումը և միացաք Արմեն Մելիքբեկյանի թիմին։ Դե գիտեք, այնտեղ 3 հոգով էինք դրել, ես ստեղ մի քիչ բարդությունները շատ է գալիս, ես գտա, որ մենք միասին ավելի ճիշտ կաշխատենք, քան ստեղ այլ տարբերակով։ Այլ տարբերակով։ Իսկ գուցե դուք լինեիք։ Դե լինեինք։ Գուցե պահեք ձեր թեկնածությունը և դուք լինեիք։ Չէ, այնտեղ մի քիչ ներքին խոհանոցներ կա, որը շատ դժվար է բացատրել։ Այո։ Դրա համար ֆիլի բան չի, դա։ Ես շատ կցանկանայի, իհարկե մենք խոսեինք այդ մասին, բայց կանքը ձերն է, ինչպես։ Ես չէ, խոսենք, խնդիր չունեմ, ես ուղղակի ես գտա, որ մենք միասին ավելի լավ կլինի, արդյունավետ կլինի, որովհետև այդպես էր։ Ես ձեր չկա։ Ես ոստորեն 3 տարվա մեջ արդյունքները եղան, բայց վերջում ոնց որ մի քիչ իջանքներ եղան։ Մեկ քայլ հետ ինչպես ասացի։ Ինչ որ ասացի։ Հիմա դա կյանքի շարունակում է, ինչ անենք։ Հիմա մեր հավաքականը հիմնականում ֆուտբոլի ֆեդերացիան հավաքականների ելույթներով էլ ինքը պատանիներ ունենք, այնտեղ աղջիկների թիմ շատ-շատ մեծ, չէք պատկերացնի, ինչքան մեծ աշխատանք է կատարվում։ Հիմա միտեղ հաջողություն է լինում, միտեղ անհաջողություն է լինում։ Այսօր լսպասենք ես հլավիսը, որ վաղը միսօր ուղղակի ճիշտ ասած այս տարի մեր համար անհաջող տարի էր։ Այո։ Անհաջող տարի էր ֆուտբոլի համար։ Աղջիկների մասին խոսեցիք, մի քիչ դառնանք աղջիկներին, հա։ Ինչպես եք տեսնում ապագան աղջիկների թիմի։ Ունեք լավ մարզիկներ։ Ճիշտ ասած ես հենց որ ապագա չեմ տեսնում, ինչ որ ճիշտ է։ Այո։ Նոր առաջի քալերն անում, տեսնենք էլ ինչ կլինի։ Բայց որ տեսնեք ինչքան աղջիկներ են մարզվում ֆուտբոլով, չեք պատկերացնի, շատ, չեք պատկերացնի փոքրեր եղեքից սենց սկսած։ Հրաշալի։ Մեսի ժամանակ ապել դրա համար, տեսնենք ոնց կլինի։ Հուսանք լավ կլինի, որովհետև ոչ միայն ֆուտբոլով, ես նաև աղջիկների հոսք եմ նկատում տարբեր մարզաձևերում, անգամ ուժային, բռնցքամարտ եւ այլն, եւ դա ինձ ուրախացնում է իհարկե, որովհետեւ չգիտես ինչու խորթային տարիներին, քան որ անդրադարձակ այս ժամանակ աղջիկները շատ ժամանակ էին մոտենում նմանատիպ սպորտաձևերին, եւ ես ուրախ եմ, որ մենք ունենք աղջիկների հոսք։ Գիտեք, խնդիր կա նաև մարզային գյուղային համայնքներում սպորտաձևերի զարգացման։ Այդ ուզեմ ձեր մտածումը լսել այս հարցի շուրջ։ Եվ ֆուտբոլայի, եւ տարբեր մարզաձևերի մենք գյուղական համայնքներում կարծես շատ ավելի կաղում է, որովհետեւ ֆինանսի պակասությունը շատ շեշտադրվում, երեխաների
մարզվելու վայրն է պակասում, մարզագույքն է պակասում, այդ դուք ինչպես եք տեսնում այս հարցի լուծումը։ Ուրեմն ես ասեմ, հարցի լուծումը արդեն տրված է, արդեն ֆեդերացիան, ֆուտբոլի ֆեդերացիան արդեն այսօրվա վիճակով ունեց մարզավազաները սարքել, ունեց խաղադաշտերը սարքել, որ մենք ոչ մի անգամ սենց դաշտեր, մարզադաշտեր, ոնց ասեմ, չենք ունեցել, ոչ մի անգամ չենք ունեցել, այնտեղ ակադեմիան, որ հիմա աշխատում է ֆուտբոլի ֆեդերացիայի, այնտեղ Էշմիածնում ենք մեծ ակադեմիա, Կիրովականում ենք բացել մեծ ակադեմիա, որը խնդիր չկա, Հոկտեմբերյանը, որ կար նորից էլի, մեծ ակադեմիաներ ես ունենք, որ ոչ մի պրոբլեմ չկա մեր երեխիկը, որ կարողանան մարզվել, իսկ գյուղական մարզերը, ճիշտ ասած, ես քանակը չգիտեմ, ահագին մարզադաշտերա սարքել, որ երեխաները մարզվեն, իրոք տես բան չի եղել Հայաստանում, իմ ժամանակով ընդհանրապես չի եղել, մի հատ ֆուտբոլի դպրոց է եղել, այսօր որ հիմա նայում ենք Շենգավետ ընդվանում, այնքան դպրոցներ կա, չեք պատկերացնի, հիմա բոլոր հնարավորությունները կա մնման մեզի ֆուտբոլիստներ աճացնել, բոլոր հնարավորությունը այսօր կա, մարզադաշտեր ունենք, Գերազանց վիճակում բոլոր մարզադաշտերը։ Իսկ գումարային առումով վճարը հասու է գյուղում ապրող, ասենք անապահով ընտանիքի երեխայի համար։ Գյուղում դա գիտեք, ոնց որ ասեցի, արդեն ֆուտբոլը դարձել է ոչ, ասենքան պետական միջոցներով աշխատող, պետք է լուծվի, արդեն ոնց ասեմ ձեզ, իրենց մարզերում պետք ասենք, իրանք միստեր ունեն տրամասպետները լուծեն, իրանք պետք աշխատեն դրա վրա, որովհետև հիմա ամենից սեփականությունն է գնում, մարզիչին կհրավիրում ես, պետք այդ մարզիչի գումարը տաս, պետությունը այդ գումարը ասենք չունի, հիմա բոլոր ամենտեղ ինքնաֆինանսավորում են ասում, ճիշտ է, խաղացողներից այդ երեխաներից մեկի որևից տեղ էր գումարներ են մարզվելու համար, ես մի կողմից էլ նայում եմ, ոնց ասեմ, եթե մարդ պարի է գնում կամ մի տեղ է գնում, ինքը գումարը մուծում է, գնում է սովորում է, չէ՞։ Այո։ Եթե մենք այդ բանանենք, մենք այդ ակումբը, թիմերը չեն կարող։ Անշուշտ համաձայն եմ ձեզ հետ, բայց գոնե բացառություն պետք է լինել, որովհետև ինձ շատ դիմում են հենց գյուղային համայնքից երեխաներ, որ ցանկանում են այսինչ սպորտաձևով, բայց չունեն գումար Երևան հասնելու, չունեն գումար մարզահագուստ գնելու, չունեն գումար ամսական վճարները վճարելու, և ես կարծում եմ, որ նման ընտանիքների երեխաներին գոնե բացառություն։ Ուրեմն կան ընտանիքներ, կան բացառություններ, կան անում են, ես որտեղ շփվում եմ շատ ակումբի նախագահների հետ, սեփականատերերի հետ, իրանք տեսնում են, եթե լավ խաղացող ինքը պետք է շարունակի, ասենք, դառնալ ֆուտբոլիստ, գոնե 50-50 անպայման այդ երեխաներին անվճար իրանք ընդունում են, հետի ինենց որ կան։ Իսկապես կարող է դուրս գալ մեծ սպորտսմեն։ Անում են, ես ձեզ ասեմ, որ դա բոլոր ակումբներում դա ընդունված է, բոլոր անում են, ինենց որ չի 100%-ով եկան ֆուտբոլ մարզվելու ու բոլորից գումար են բանկում, չկա այդպես բան, որոշ կան այնտեղ ասենք ընտանիքներ կան, ասենք այսօր ավիճով պատերազմի, ասենք մասնակիցների երեխաներ կա, հետի լինում են, ինենց որ դա հանգիստ է, այդպես բաներ չկա ակումբներում։ Իսկ ընդհանուր առմամբ դուք որպես անկրկնելի սպորտսմեն, դուք գոհեք մեր մարզիչների այսօրվա աշխատելա ոճից, մենք ունենք լավ մարզիչներ։ Այդ խնդիրը դուք մի քիչ ոնց ասեմ ձեզ, ուրեմն ֆուտբոլի ֆեդերացիան չեք պատկերացնի մեծ գործ ա արվում, արդեն մոտ 15 տարի երևի ավելի շատ, մարզիչներին, ասենքան ղեկավարին կան հրավիրում ենք UEFA-ից, գալիս են իրանք ինչ-որ պետք ասենք սելեկցիաներ են անում, մարզիչները ասենք աշխատում են մանանում, բայց ցավոք սորտի հլո ես չեմ ուզում մի քիչ բան ասել, որ հլո մենք կարողում ենք այդ հարցով։ Այսինքն Խորեն Հովանիսյանը դերևս գոհ չէ մարզիչների կատարած աշխատանքից, կարող եմ ենթադրել։ Չէ, լարժեք չի։ Չէ, ես հենց այդպես էլ լարժեք չի, ես չեմ տեսնում, եթե այդքան դու մարզում ես, դրանք ես սովորացնում են, դու դրանից հետ դու պետք արդյունք ցույց տաս, եթե դու արդյունք ցույց չես տալիս, ուրեմն մենք ոնց գնահատենք։ Այն հարցին դալիր, այո։ Պետք է արդյունք ցույց տանք մեր գործի մեջ։ Այո։ Հիմա հայգին ընդեղ ունենք, ասենք, A-class, B-class ես բաներ կա, պրո մարզիչներ կան,
որ հաշվենք, հիմա ես չգիտեմ, թե արդեն երևի 10-15 անդ ամենաբարձր մարզիչներից ունենք, որը պրոֆ են անցել, այսինքն ամենաբարձր, որ իրանք իրանք ունեն եվրոպական ոլորտներում մարզել։ Դավուք Սուտրի, մենք այսօր վիճակը հաշվի մարզիչ չունենք, որևէ միակում մարզելու։ Ճիշտ է, եղան դեպքեր, մի 2-3 անգամ Ղազախստանում գնացին, աշխատեցին, այսինքն նոր մարզեցին ակումբներ եւ ոչ մի անջատության չհասան։ Ու նորից հետ վերադարձան ու ցենց ոնց որ ասում են էլի կոտրակ դաշտակի առաջին։ Լավ հանգուցալուծում, այնուհանդերձ մի տեսակ տխուր ստացվեց մեր այսօրվա հանդիպումը, որովհետև անընդհատ փորձում եմ լուսավոր ուղղությամբ տանել, բայց ունենք այն ինչ ունենք, ունենք հետ քայլով ֆուտբոլ, ունենք մարզիչներ, որոնք չեն կարողանում լիարժեք մարզել իրենց թիմերը եւ լավ մարզում են, բայց ասենք արդյունքը մենք պետք է տեսնենք, որը չեք տեսնում, նա է սկսում, որ ապագայում կլինի, մի քիչ մենակ աշխատանք ապրել դրա համար։ Հուսանք։ Պետք է հուսանք, պետք է սպասենք, լավատեսորեն սպասենք։ Պարոն Հովանեսյան, ապագայում ինչպիսի պլաններ ունեք, ինչ եք նախատեսում անել, մի քիչ պատմեք ձեր ծրագրերի մասին։ Հիմա առաջին հերթին, որ ես ասացի, իմ անունով ֆուտբոլի դպրոցենք, արդեն երևի 1 կամ 2 ամսից արդեն լրիվ պատրաստ կլինի, ուրեմն մեր ֆուտբոլի դպրոցում 5-ից 6, 7, 8 մինչև տարեկան երեխաներ են կավակելու, դրանից հետո ժամանակ է պետք, ասենք բաղվում մասին մտածելու։ Իսկ զուգահեռ երևի տեսնենք, երևի առաջին խումբ, ոնց որ ակումբն է, լավ սպոնսորներ որ գտնենք, անպայման մենք մեր ակումբը կշարունակի իր ելույթերը Հայաստանի առաջին խումբում։ Այն սկզբից առաջին խումբում պետք է մասնակցենք ու հուսով ենք, որ հաջորդ քայլերը մենք կավելացնենք։ Ես ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Ես շնորհակալ եմ, որ դուք այսօր ժամանակ ունեցաք եւ հյուրընկալեցիք ինձ։ Նաեւ ուզում եմ շնորհավորել մեր Կարո Մուրադին երեկվա տարած մեծ հաղթանակի կապակցությամբ, որը մեզ համար մեծ բացվել, որը առաջին անգամ իդեպ Երևանում տեղի ունեցավ նման մեծ միջոցառում։ Շնորհավորում ենք բոլորիս։ Վստահ եմ, որ դուք նույնպես հետևում եք։ Անպայման, անշուշտ հետևում եմ։ Ես մոտիկ եմ Վիկտոր Չինյանի հետ։ Այո։ Այսօր բոլոր սպորտաձևերի լավագույն մարզիկների հետ մենք ընկերություն ենք անում, բոլոր սպորտաձևերի մարզիկների։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ ձեզ հյուրս լինելու համար։ Հուսամ հաջորդ հանդիպման արդեն կխոսենք ձեր գործող ակումբի մասին, իսկ այդ հանդիպումը հուսամ երկար սպասեցնել չի տա։ Ձեզ հետ նանաներ կհանդիպենք։